Hai să bunăcșam pe Anjana aia, որպեսի կառավարությունը ոնց ձևակերպում, որ ավելի ճիշտ լինի, չի կատարվում պարտավորվածությունը, հա, 60-րդ հոդվածը, որ պետք է գործել, չի իրագործել։ Դա ենթադրում է, որ բազմաթիվ անգամ այս հարցը, այս հարցին առադարձել ենք, հա, լրատվական միջոցներով, ավականու Գազորությունները դադարեցնելու հետ կապված կառավարությունը պարտավորություն ուներ 69-րդ այդ օրենքի 69-րդ կետը պահպանելու, ու չի պահպանում, չգիտենք ինչ պատճառով չի պահպանում, պատասխաններ են մեզ գրում լողացող, ասես կոպիտ ասած, հա, որ դիմել ենք դատարան, դատարանում այս պահին ընթանում է դատական պրոցեսը, հա, վաղը ունենանք առաջի վճիռը, աճացում։ Այսօրվա մեր ակցիայի նպատակը նաեւ, որպեսզի կառավարությունը չմիջամտի դատական համակարգին, թողնի դատական համակարգը անկախ, որպեսզի դատարանը իր որոշումը ճիշտ կայացնի։ Ինչ որոշում պետք է կայացնի դատարանը? Դատարանը պետք է պարտավորեցնի կառավարությանը, որպեսզի արտահերտ ընտրություններ իրականանա պարակա խոշորացված համայնքում, ավականին պետք է լուծարվի։ Ինչու պետք է արտահերտ լինի, որովհետև ըստեյության միավորվեցին երկու խմբակցություններ եւ բավարար ձայներով տեղի ունեցավ համայնքի ամսի 20-ին, դեկտեմբերի 20-ին տեղի ունեցավ առաջին ավականուն իստը, որում ընտրվեցի ես որպես համայնքի ղեկավար, հա, բողոքարկվեց այդ գործ, այդ ընտրության արդյունքները եւ դատարանը նորից եմ շեշտում, կուզեի բոլորը ներկա լինեին այդ դատավարությանը, ամբողջ ազգը տեսներ այդ ամեն ինչը, ու բոլորին պարզ կլիներ, թե ինչ պայմաններում է դատական վճիռ կայացում, էլ ինչ ուղղակի ծիծաղելի մի փաստ է, դա չգիտեմ ուղղակի ինչ ձևով ձևակերպեմ, ինչ ձևով ինչ պահանջ ներկայացնենք մեր կառավարությանը, որ իրենք իրանց գործողությունը ճիշտ կատարեն։ Պարոն Գրիգորյան, որ նշում եք դատարանի վրա ճնշումներ չգործադրվեն, այսինքն դուք նկատել եք, որ կառավարությունը ինչ-որ ճնշումներ է գործադրում դատարանների վրա, որպեսզի ձեր բողոքը չբավարարվի։ Արդեն իսկ դատական պրոցեսին ներկա գտնվելուց, որ չհասկացողն էլ հասկանում է, որ այդտեղ ինչ-որ ճնշում կա։ Իսկ դուք ինչ-որ գրություն ելեք բերել փոխանցելու կառավարությանը, ինչ-որ։ Չէ, մենք գրություն չենք բերել այսօր փոխանցելու կառավարությանը, ուղղակի այսօր մենք պահանջում ենք, որպեսզի կառավարությունը վաղվա մեր դատական վճռի հետ կապված, հա, ոչ մի միջամտություն չցուցաբերի։ Ինչու էիք մտածում, որ պետք է կառավարությունը միջամտություն ցուցաբերի եւ ընտրությունների օրերին։ Ճիշտ է, որ Սուրեն Պապիկյանը, այս պահին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ձեզ կանչել եւ ասել է, որ միացիր մեզ եւ դու կլինես պարակարի ղեկավար։ Ես չեմ կարող ստել, հանդիպել եմ Սուրեն Պապիկյանի հետ, բայց մնացած այդ հարցերին ես զուտ չպատասխանեմ։ Բայց դուք միայն Սուրեն Պապիկյանի հետ չեք հանդիպել, նաեւ սոցապ նախարարի հետ եք հանդիպել, որը ըստ էության չպետք է խառնվի մարզի գործերին։ Ինչ հանդիպում է տեղի ունեցել, մանրամասներ հայտնենք, որպեսզի հասարակությունը հասկանա, որ կառավարությունը իսկապես ճնշումներ է գործադրում եւ ուզում է, որ իրենց մարդը լինի հարակարում։ Մանրամասները կառավարությունը շատ լավ գիտի, շատ լավ տեղյակա, ըստորում է կարիք չկա հիմա եւ հասարակությունը։ Հասարակությունը ըստորում է արդեն բազմաթիվ անգամ այդ հարցը քննարկվել է, բոլորին պարզ է, թե ինչ միջամտություն կա, ով ինչ շահեր ունի կամ չունի, կամ չգիտեմ ինչն է պատճառը։ Այսինքն Պապիկյանը ձեզ առաջարկել է ԿՊ-ով առաջադրվել, կամ օրինակ ԿՊ-ի անունից է համայնքապետ ընտրվել, ինչ է ասել։ Խնդրում եմ այդ հարցերին ես չպատասխանեմ այսօր։ Պարոն Գրիգորյան, խնդրում եմ նշեք, ինչպես է խախտվել օրենքը, որ դուք հիմա պահանջում եք, որպեսզի արտահերտ ընտրություններ տեղի ունենան փարակար խոշորացված համայնքում։ Ամսի 20-ին, երբ որ կայացել է առաջին նիստը, որում ընտրվել եմ ես, դրանից հետո բողոքարկվել է դատարանը, նո անդրադարձանք արդեն, դատարանը վճիռը կայացրել է, թիմեկ որոշումը չեղյալ է ճանաչել, հա, այդ իսկ օրվանից 14 օրվա ընթացքում չի ձևավորվել համայնքի ղեկավարի պաշտոնը,
ինստինքյան արդեն կառավարությունը պետք է իր գործողությունը պատճառով կատարեր ամսի 3-ին պետք է լիազորությունները դադարեցվեր։ Որ 3-րդ օրն է դեր ունեցել ապրող։ 19-րդ օրն է դարձել։ Ամսի 7-ին 5-ին է եղել չի կայացել, հա դատարանի վճռից հետո ամսի 5-ին քնիս գրավիրվեց եւ չկայացավ, ամսի 7-ին նույնպես չկայացավ, հետաձգվեց ամսի 9-ին օրենքի բազմաթիվ խախտումներով։ Բայց դուք ներկա եք ավականունիստին եւ այդ օրը չբարձրաձայնեցիք այդ մասին։ Ինչո՞ւ։ Որ օրենքի խախտումը տեղ ունեցել եւ 14-օրյա ժամկետում չի։ Եթե դուք տեսաձայնագրությունը դիտեք, ես բարձրաձայնել եմ, որ այդտեղ օրենքի բազմաթիվ խախտումներ կան, արձանագրել ենք այդ փաստը, որ սա օրենքի խախտում է, սա օրենքի խախտում է ու այդպես դե հիմա ոնց ասեմ, մենք վեճի չենք տանել մեզ ամեն։ Հիմա քանի համայնքի բնակիչներ են այստեղ։ 8 համայնք։ Բոլոր համայնքի բնակիչները ամեն։